Բարև բոլորին, ձեր դեմ Աշան, ու այսօր նկարել ենք մուլտ հերոսների, ասենք SpongeBob-ին ու տենչ լիքը բաներին։ Գնացինք, հույս ունենամ, որ ձեր սիրած մուլտիկը կլինի այս վիդեոյում։ Բայց մինչ անցնենք վիդեոյին, չենք մոռանում դնել լայք և բաժանորդագրել ալիքին։ Ու հայ, դուք նկարները կտենաք, ասենք, ստեղ, իսկ ես կտենամ նոթբուքով։ Նոթբուքը։ Ու որ լինի ավելի հետաքրքիր, դուք մենակ վերջում կտենաք, թե ես ոնց եմ նկարել։ Ու ասեմ, որ այդ մուլտիկները ես չեմ ընտրել, այ ընտրել է իմ օգնական։ Ու ընտրել է ինձ թվում է դժվար բաներ։ Գնացինք։ Առաջինը։ Ընտրել է Ladybug ու Super, մենակ մեկին, թե երկուսին։ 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 Ստեղ դուք միտե կտենաք իրենց նկարները ու ես հիմա պետք է այդ երկուսին նկարեմ ու ներկեմ ամենակարևորը։ Մատիտ կա մեջը։ Պարզ է, գնացի մատիտ բերելու։ Բերեցի մատիտ ու հիմա արդեն եկեք նկարենք։ Գնացի նկարելու։ Так, ոնց են իրանք երևում։ Ասեք նկարը գտնեմ հիմա ինտերնետով։ Быть Леди Баг. Страшен наш враг, не справлюсь с ним я. Быть Леди Баг. Վերջ, ես նկարեցի համ Ladybug-ին, համ Super Code-ին, ինձ այդքան դուրս չի գալի։ Շատ խնդալու են ստացել։ Եկեք ձեզ ցույց տամ։ Հիմա այստեղ տեսեք ոնց պետք է իրանք երևան։ Ու հիմա տեսեք ոնց են երևում։ Հասկանում եմ, սիրուն չի, բայց դե ես նկարել չգիտեմ։ Ասենք էլի կլորները սաղ տարբեր է։ Ինձ ավելի շատ Super Code-ն է, եթե ճիշտն ասեմ, դուր գալի։ Էս եթե մտածում եք ինչ է, այն ձեռի բանն է, որ շպրտում է վերև, ասում է սուպեր շանս։ Փորձել եմ նկարեմ։ Խնդալուն պոչն է։ Ես նկարեցի։ Դուր այդքան չի գալի, եկեք հիմա արդեն մյուսը։ Մյուսը։ SpongeBob։ Okay։ Ասում է SpongeBob, գնացինք նկարելու։ Այն պահը, երբ նկարում էի, էդի ուղղակի ստոպ էի դրել ու ես չգիտեի, որ ստոպ ա դրած, գիտեի նկարում ա, ու դրա համար էդ չեմ նկարել։ Մենակ նկարել եմ ոնց եմ ներկում։ Դուրը вообще չի գալի, ավելի վատ ա, քան Ladybug-ը ու Super Code-ը, պատկերացնում եք։ Ները вообще չեմ կարողացա անել, ես միշտ դժվարանում եմ ձեռներ անել, ուղղակի ужас ա, չեմ ուզում ցույց տամ, այդքան վատ ա։ Ասենք նայեք նախ առաջինը էս ֆիլմը ես ոնց արեցի, երկրորդը էլ իրա դեմքը, ու երրորդը ձեռներ չունի։ Էսի вообще դուրս չեկավ։ Ու հիմա եկեք մյուսը տենենք ինչ պետք է նկարեմ։ Մյուսը Սմիշարիկներից մեկին։ Սմիշարիկներից մեկին։ Նու եկեք ամենահայտնին, կապուտն է, չէ՞։ Բաց կապուտ գույնի է, բայց ես կլոր ուղիղ չեմ կարող նկարեմ։ Ուղղակի ընտիր։ Մի քիչ ստեղ բան եղավ, բայց այդ ռետինով կուղեմ։ В общем, ընտիր է։ Քիչ ռետինով այսի պետք է ուղղեի, ու всё։ Հիմա, որը ավելի մուգ ա, քան ինքը երևում ա։ Դրա համար հիմա որոշել եմ սենց իրա կողքերը սենց մուգ անեմ ու դեմը արդեն իրա գույնով անեմ։ Okay, նայեք ինչքան կապուտ կա, էլի։ Մեկ, երկու, մի հատ էս սենց մուգ կա, մի հատ էս, մի հատ էլ էս։ Հիմա ասեմ իմ կարծիքը։ Եթե այն կողքի կապուտը չլինի, սա կտենեք մուգ, ավելի սիրուն կլիներ ու ամենակարևորը, Եթե նորմալ նկարեի, ներկեի, ավելի սիրուն կլիներ։ Ուղղակի ես արագ-արագ ներկում էի այս սենց, որովհետև արդեն հոգնել եմ, ձեռս արդեն ցավում է։ Թե էս կողքինը չլիներ, նման ա ինձ թվում ա։ Դե լավ, էս կողքինը մենակ թե չլիներ էլի։ Ձեռները вообще տարբեր ա, ոտերը տարբեր ա, վատ ա, մեկը վատ, որ ոչ մի լավ բան չեմ նկարել։ Ստե կլինի Ladybug-ը, որ նկարել եմ, իրապես ինձ Ladybug-ը, SpongeBob-ը ու էս կապոտը։ Ոչ մեկը սիրուն չի։ Այսօրվա համար այսքանը, նկարել եմ երեք հատ մուլտֆիլմ։ Հույս ունենամ ձեզ դուր եկավ այս սեզոն, եթե հա, դրեք լայք և վաճառք գալիքին ու ես կնկարեմ երկրորդ մասը ու կլինի ավելի հետաքրքիր ու ավելի դժվար։ Հաջողություն ձեր հետ, Մարշան։ Գնա։